Սովորել մատնահարտը։ Օգտակար այնքանով նախ ինքս շատ եմ սիրում։ Ձգտում ունեմ, որովհետև խնդիր ունեցող մայրիկների համար այնքանով դա կարևոր մասնագիտություն, որ գոնե տանը ինքը երեխայի հետ միաժամանակ լինելով հանդերձ կարող է որոշ ժամանակ հատկացնել ինքը իրան, իր կարիքները հոգալու միաժամանակ, սպասարկելու հաճախորդներին գեղեցիկ, հարդարված, խնամված մատեր ունենալու համար։ Նպատակներ շատ ունեմ, ուզում եմ դառնամ շատ լավ մասնակետ, որի ընտանիքում որոշ չափի ինքսեր իմ ներդրում ունենալ, ունքներ մամուսնուս, որտեղ միայնակ ինքն է աշխատում, մի քիչ բարդ է ու դժվար։ Ամեն դեպքում նրանց, ովքեր մեզ այս հնարավորությունը տվին, որ մենք կարողանանք, գոնե տանը նստած ժամանակահատվածում անիմաց չկորինք։